Ազատի զորամասի հետ կապված, հարգելի գործընկերներ, ես չեմ պատրաստվում դատավարության շրջանում եւս մի անգամ հայտնվել թիրախում ու դատավարությունը կամ քրեական վարույթը ինչ որ կերպ, ինչ որ ուղղությամբ տանելու մեղադրանքի կենտրոնում հայտնվել։ Այսինքն, երբ որ ինձ հարցնեն բան, ես պիտի հայտնեմ կարծիք, ճիշտ է։ Եթե պիտի ես միայն լսեմ ու ոչինչ չասեմ, դա ուրիշ պատմություն է։ Ես դա կարող եմ նաև դա նկատի ունեմ, սա մի հարց է, որը գտնվում է այլ մարմնի, այս փուլում դատական մարմնի իրավասության ներքո, եւ իմ որևէ գործողություն կարող է այլ կերպ ընկալվել եւ բնական է, որ ես այդտեղ ճիշտ եմ գտնում, այդ թվում նաև դա իրավաբանների կարծիք է, ես որևէ մասնակցություն ունենալ չեմ կարող։ Իսկ մեղադրանք յուրաքանչյուրը կարող է ունենալ, դրա համար կարծում եմ կան պատկան մարմիններ, կա դատարան։ Դատարանը կորոշի ովքեր են մեղավոր։ Ես իմ խղճի առաջ մաքուր եմ ու արդար եմ։